Լինում է չի լինում Միմիջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման սիրում էր իր ազգի մշակույթը, բայց կար մի էական առանձնահատկություն։ Մեր հերոսը կամ այնպես էր հիանում ուրիշների մշակույթով, որ իրենը չէր տեսնում, կամ էլ ընդհակառակը, համարում էր, որ աշխարում ամեն ինչ սկսվել է իր մշակույթից։ Հիացմունքի առարկային հատկապես արևմտյան ինչ-որ տոներ, որոնց համարժեքը մեր հերոսն իր մշակույթում չէր գտնում։ Այդպիսի օրերից էր օրինակ Բաստիլի գրավումը։ Ընդհանրապես մեր հերոսը հասկանում էր, որ տարբեր ազգեր ինչ-որ տոներ ունեն, որոնց մարմնավորում են ազատության համար պայքարը։ Ամբողջ խնդիրն այն էր, որ մեր հերոսի և հեռավոր և մոտ պատմության ընթացքում բազմիցս եղել էին շատ լուրջ հաղթանակներ ազատության համար պայքարում, բայց մեր հերոսի մշակույթը մի հետաքրքիր առանձնահատկություն ուներ, այն չէր կարողանում գեներացնել հաղթանակները։ Սովորաբար հաղթանակները կամ մոռացվում էին, կամ ինչ-որ մարդկանց կողմից սեփականաշնորվում։ Օրինակ, մի 50 տարի անց ոչ ոք գրեթե չէր էլ հիշում, որ աշխարի ամենավախենալու պետության դեմ ցույցեր են եղել։ 65 թվի դեպքերը մեր իրականությունում պատկերացնելու համար պետք է շատ լավ վերհիշել այդ ժամանակները, մենք ինչպիսի իրավակարգում էինք ապրում և ինչ կարել էր անել, ինչ չէր կարել։ Այնպես բան չկար, որ ժողովուրդը իր կամքով ցույց աներ կամ որևիցե անգամ մի քանի հոգի, երբ իրար կողքի կանգնում էին, անմիջապես դառնում էին միլիցիայի ուշադրության նյութը։ Չգեներացվող հաղթանակների պատճառով այնպիսի տպավորություն էր ստեղծվում, թե մեր հերոսի հայրենակիցները միշտ հակված են ենթարկվելու, այլ ոչ թե ազատությունը պաշտպանելու, ու թեև պայքարի մասին բազմաթիվ երգեր կային, բայց չգիտես ինչու, շատ ավելի հավաստի էր հնչում «Որտեղ հաց, այնտեղ կաց» խոսքը։ Բազմաթիվ անգամներ թվացել էր, թե պայքարն այլևս անիմաստ է, որ հիշողությունը ջնջվել է, որ մեր հերոսի նախնիների հանդեպ կատարված ոճրագործությունը մարսվել, բայց հետո հանկարծ հայտնվում էր մարդկանց ինչ-որ խումբ և պայքարը նոր թափ էր ստանում։ Զողոքյունով է, որ մի ամիտի գրնանք մենք ասլին մեր խումբը բալային, ուրիշ ոչինչ, շատ խոսեցանք, շատ քրեցինք, շատ էինք, ամեն բան շատ էինք, մեզ դեմը չի ասում, այս կան երկար տարիներ, 60 տարի շարունակ գարաժորդվինք անդունդի եզրին, գործակալ ղեկավարներու աշխատանքով։ Նույնիսկ ամենից համարձակ քայլերն ու ելույթները և նրանցով պայմանավորված հաղթանակները, որոնք տեղի էին ունեցել մեր Միջին վիճակագրական հերոսի հայրենիքում, շատ արագ մոռացվում էին, դառնալով միայն մի փոքր խմբի այդ հաղթանակների մասնակիցների անձնական հիշողությունը, քանի որ միշտ ինչ-որ մեկի հաղթանակը մեկ ուրիշը համարում էր իր անհաջողությունը։ Բավականաչափ մարդ ունենալով համարձակություն հավաքվել ենք այստեղ չարտոնված միտինգ անցկացնելու համար։ Այո, անկախություն, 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 անկախություն։ Իհարկե կային հաղթանակներ, որոնք դիմացել էին ժամանակի և հաղթանակ չստեղծող մշակույթի փորձությանը, բայց դրանք հիմնականում ռազմական հաղթանակներ էին, այն էլ այնպիսին, որ իրենց բացառիկությամբ հակասում էին ռազմագիտության ընդհանուր կանոններին, թեև հանուն պետք է նշել, որ կային բազմաթիվ բամբասանքներ, որ փորձում էին փոշիացնել դրանք ևս, բայց անկարող էին։ Հաղթանակների փոշիացման պատճառներից էր այն, որ նրանք սովորաբար ասոցացվում էին ինչ-որ կոնկրետ մարդկանց հետ։ Սկզբում այդ հաղթանակները չէին նշվում, ապա խորհրդանշող անձինք սկսում էին կորցնել համընդհանուր սերը և բուն հաղթանակները մնում էին անտեր։ Եվ ամեն հաջորդ սերունդ հնարավորություն չէր ունենում օգտվելու նախորդի հաղթանակների փորձից, ինչպես նաև չէր կարողանում ձևակերպել ընդհանրական արժեքները։ Հաղթանակները չէին գեներացվում նաև այն պատճառով, որ մեր հերոսը հիմնականում շատ նյութական անձնավորություն էր և չէր հավատում վերացական գաղափարների, և քանի որ ազատությունը հնարավոր չէր շոշափել, հնարավոր չէր նաև մեր հերոսին դրդել նշելու ազատության համար պայքարի օրը, թեև այնպես, ինչպես նա սիրում էր նշել, երևի պետք էլ չէր որևէ կերպ ազատության օրը նշել։ Այսպես մեր Միջին վիճակագրական հերոսը հայտնվում էր մի անվերջանալի շրջապտույտում, որովհետև չէր կարողանում ամրագրել իր արժեքները և գեներացնել հաղթանակները, ինչի հետևանքով ամեն նոր սերունդ իր պայքարը սկսում էր նորեջից։
Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։